Բարև ձեզ, հարգելի բարեկամներ։ Այսօր հյուրընկալելու ենք Ազգային ժողովրդավարական Բևեռի խորհրդի անդամ Վահե Գասպարյանին։ Բարև ձեզ, պարոն Գասպարյան։ Բարև ձեզ։ Երկու հիմնական թեմա կա, որ ուզում եմ ձեր հետ ամփոփեմ։ Նախ այսօրվա ձեր այցելությունը, հա, պոտենցիալ դատապարտվող զինվորի մոլ դատավարությանը։ Երկրորդն էլ խոսենք մի քիչ այդ Եվրոպայում կատարվող այդ հայտարարությունների մասին մեր մասով։ Նախ, ինչ կատարվեց եւ որ դուք այսօր այցելեցիք դատարան։ Որոշում կայացրեցինք այցելել, որովհետեւ երևույթը ինքը շատ տգեղ է եւ անկախ նրանից, թե ինչ քաղաքական հայացքներ ունեն այս կամ այն ուժերը, մենք կարծում ենք, որ բոլորի պարտքն է սատարել քաղաքական հալածյալներին, առավել եւս որդեգորույս ծնողներին, եթե խոսքը կոնկրետ դեպքում նրանց մասին է։ Ես հիշեցնեմ, որ բազմիցս ծնողների կողմից համախմբվելու, իրենց բողոքի միանալու, սատարելու կոչեր էին հնչում եւ նրանք դիմում էին քաղաքական ուժերին, ասելով, որ իրենց պայքարը, պահանջը քաղաքական չէ եւ պետք չէ քաղաքականացնել, կոչով դիմում էին քաղաքական ուժերին միանալ եւ օգնել իրենց, եւ մենք որոշեցինք դա անել, եւ մեր այսօրվա ասուլիսից հետո որոշեցինք գնալ դեպի դատարանի շենք։ Իհարկե մենք միամիտ չենք եւ հասկանում էինք, թե ուր են գնում, հասկանում էինք, որ այնտեղ վստահաբար կլինեն 5-րդ Շահրասյան կողմից ուղղորդվող մարդիկ եւ հնարավոր է սադրանքներ, բայց մենք այնուամենայնիվ որոշեցինք գնալ։ Ես չեմ հասկանում, ինչ նշանակում մի քաղաքական ասեք, սա ինձ քաղաքականը ինչ պետք է լինի։ Դե Վարդան ջան, դա սովորական արդեն դարձած բան է, որ բոլորը ասում են, մեր պահանջը քաղաքական չի, դա իհարկե քաղաքական տհասության նշան է, որովհետեւ ցանկացած պահանջ երկրի ներսում, եթե դու ներկայացում ես, ինքը ի վերջո քաղաքական է, որովհետեւ նույնիսկ գյուղացու բերքի իրացման խնդիրը իր էությամբ քաղաքական է, քանի որ խնդիրը կայանում է վատ կառավարման մեջ, իսկ դա քաղաքական խնդիր է։ Առավել ևս տվյալ դեպքում, երբ հալածվում են որդեգորույս մայրերը շինծումի գործով, կալանավորման խափանման միջոցի որոշում պիտի կայացնի դատարանը եւ այլն, այն դրվագի կապակցությամբ, որը մենք տեսանք, որ լրիվ արհեստական է, որովհետեւ գոնե այն տեսանյութը, որ համացանցում շրջում ենք, որ տեսնում ենք համացանցում, խոսում են ամասին, որ այդ մարդը ինքը իրավոտով գնում նստում է մեքենան։ Հետո ասում են, որ ինչ եղավ մեքենայի մեջ, որ այդ մարդը որոշեց դուռը բացել եւ մեքենայից նետվել դուրս։ Ես չունեմ իհարկե այդ հարցի պատասխանը, բայց ես չեմ կարծում, որ որդեգորույս մայրերը այնպիսի ֆիզիկական կամ հոգեբանական ճնշումներ էին գործադրել այդ անձի վրա, որ նա որոշեց դուռը բացվել եւ դուրս նետվել մեքենայից։ Դա ավելի շատ տվյալ անձի, իմ կարծիքով, սա իմ սուբյեկտիվ կարծիքն է, ոչ ադեկվատ պահվածքն է, կամ միգուցե սա նախորդ պլանավորված սցենար էր, ես ավելի հակված եմ մտածել, որ սա մի մեծ սցենարի մի դրվագ է, լավ մշակված սցենարի, որի մասին թերևս քիչ ուշ կխոսենք։ Պարոն Գասպարյան, ես ուղղակի չեմ կարողանում հասկանալ, ինչ պետք է, ինչու պետք է սանձրանք լինել միտեղ, որտեղ կոչ են անում բան բոլորին գալ օգնել, ասենք, որտեղ մորը, որ չդատվի։ Այսինքն ինչ է նշանակում սանձրանք, ինչի համար։ Ուրեմն ինչ տեղի ունեցավ։ Իրականում մենք, երբ որ մեքենաներից իջանք եւ քայլելով մոտենում էինք այդ բողոքավոր ժողովրդին, ծնողներին, հա, մեզ սկզբում բավականին լավ դիմավորեցի, նույնիսկ մի քանի հոգի բացականչեցին, ողջունենք Բևեռին, նույնիսկ ծափահարություններ եղան եւ տեսանյութում դա լավ երևում է, բայց երբ մենք մոտեցանք այդ մարդկանց, ընդամենը մի քանի րոպե հետո հայտնվեցին սադրիչներ, հիմնականում կանայք էին,
ովքեր ակնհայտ էր, որ հրահանգ ունեն սադրանք կազմակերպելու, որտեղ նրանք սկսեցին հայախառը բառապաշար օգտագործելով, բևեռի հասցեին վիրավորական խոսքեր օգտագործելով, ասել, որ մենք հակառուսական ուժ ենք, ինչու ենք այստեղ, մենք Ռոբերտ Քոչարյանի դեմ հանդես եկող ուժ ենք, ինչի ենք այստեղ, կարծես թե այդտեղ միայն իրավունքներ, այո, իրանք պաստորեն Բերլինից թռցրեցին բաց տեքստով, իրանք իրաց մատնեցին, եւ այլն, մենք Արցախի դրոշը պղծող ուժ ենք, մենք արևմուտքի համաճիկ ենք, այն ամենը, ինչ մենք բազմիցս լսել ենք. Եվ հետո իհարկե լրագրողները այդ 5-րդ Շահրասյան լրատվական միջոցների, հա, 5-րդ ալիք, այնտեղ CivilNet եւ այլն, ես հիմա բոլորին չեմ հիշի, միանգամից հարցակվեցին մեզ վրա, սկսեցին հարցեր տալ, քաղաքական հարցեր, այո, քաղաքական հարցեր, մենք ասում էինք, որ մենք այստեղ չենք եկել քաղաքական հարցերին պատասխանելու, քաղաքական օրակարգով, մենք եկել ենք սատարելու ծնողներին այդ ծնողների պահանջը եւ խնդրանքը, եւ հենց իրենք են խնդրել, որ այս ամենը չքաղաքականացվի, բայց իհարկե լրագրողների այդ բանը գիտեք, չէ, որ կպնում են, էլ փոկվել չկա, շատնապի օրինակ ես ուրախ կլինեի, եթե ես գնայի միտը, հետո դրան, հետո Վարդան ջան, դրան միացան ոստիկանները, մեզ ասեցին, որ ժողովուրդը դեմա, որ մենք այդ վայրում ներկա լինենք, մեր հարցին ժողովրդով է Ռոբերտ Քոչարյան, այո, մեր հարցին, թե իսկ արդյոք սա է ամբողջ հայի ժողովուրդը, նրանք ասին, որ այստեղ բոլորը դեմ են, մենք ասինք, որ այստեղի ժողովրդի մի մասը նույնիսկ մեզ ողջունեց եւ այլն, մի խոսքով ոստիկաններ ասին, որ մենք արհեստական սրում ենք իրավիճակը, խնդրեցին մեզ մի քիչ են կողմ կանգնել եւ այլն եւ այլն, ես կարծում եմ, որ այս էպիզոդը, այս միջադեպը իրականում մեզ օգնեց ցույց տալ մեր ժողովրդին, որ սա լավ սցենարով գրված, պլանավորված, միգուցե նաև հենց նախորոք պլանավորված մի սցենար էր, որովհետև այնտեղ 5-րդ Շահրասյան կարկառուն դեմքերին մենք տեսանք, Գառնիկի Սագուլյաններից սկսած, եւ սա, գիտեք, սա մի էպիզոդ է, որտեղ 5-րդ Շահրասյանը փորձում է իր դիվիդենդները շահել, պխտոր ջրում ձուկ որսալ, իսկ թե որն է նպատակը, թերևս ես ունեմ իմ ենթադրությունները, կարող ենք դրա մասին ևս խոսել։ Լավ, ես երկու բառ ասեմ այդ ոստիկանների մասին։ Ուրեմն ցանկացած մարդ այսօր որ համազգես տակրում եւ ուժային համակարգում աշխատում, դուք բոլորը ցանցագործ եք։ Դուք խաղաղությունից խոսալ, իրավիճակ սրելուց խոսալու ոչ բալոյական, ոչ իրավունք, ոչ էլ իրավական իրավունք ունեք։ Դուք այսօր պաշտպանում եք մեկին, որ Հայաստանի սահմանությունը ծայրից էր խախտումա, ծայրից ծայր։ Դուք ոչ մի գործողություն չեք անում, դուք հավատալիմ ծառայում եք նրան, դուք օրենքից դուրս գտնվող ենիչերիների ուղակի, չգիտեմ, գունդ եք։ Այսինքն դուք չեք կարող օրենքից խոսալ եւ Հայաստանը ոչ ոք, ոչ մի դատավոր, ոչ մի ուժային, ոչ մի իրավապաշտպան իրավունք չունի օրենքից խոսալ, որովհետեւ Հայաստանում սահմանալություն եւ օրենքները են աստիճանա պղծվել, խախտվել, որ այս տարածքում օրենքից ով խոսած ու չխոսած, որ առաջին օրենք խախտողը Նիկոլ Փաշինյանն է, եւ այդ ուժայինները իրաց պաշտպանողներն են, ուրեմն սրիկա է կամ ամեղսունակ։ Սա իմ գնահատականը։ Այն որ մեր իրավապաշտպան, իրավա, այսինքն ոստիկանական ուժերը, ոստիկանությունը ծառայում է ոչ թե օրենքին, այլ գործող իշխանությանը, դա կարծում եմ նորություն չի, 30 տարի մենք հենց դա ենք տեսել, եւ երբ որ ես վեճի բռնվեցի ոստիկաններից մեկի, կարծեմ Կոչումով գնդապետ էր, նրան ասեցի, որ եթե դուք մեզ խնդրում եք իրավիճակը չսրել, ապա ինչի նույնը չեք անում այն մարդկանց հետ հանդեպ, ովքեր սադրում են մեզ, հայոյանքներ են ուղում մեր հասցեին, ինքը իհարկե վատ զգաց, ասեց, որ ես հրահանգներ չտամ իրան եւ այլն, ինքը իրա լիազորությունները լավ գիտի, ես իրան հիշեցեցի, որ ոստիկանության լիազորություններից մեջ մտնում է նաեւ հայոյանքները եւ սադրանքները կանխելը,
Այնպես որ սա ակնհայտ է, արդեն կարծում եմ այստեղ որևէ զարմանալի բան չկա, երկիրը զավթված է, երկիրը գաղութացված է եւ ուժայինները, ուժային բոլոր կառույցները հիմա կատարում են Կրեմլի հրահանգը, որը իջեցվում է գործող իշխանություններին, նրանք ծառայում են իշխանություններին եւ ոչ թե օրենքին։ Սա է այն դառը իրականությունը, որ մենք ունենք։ Կարևորը այստեղ այն է, որ շատ ու շատ մարդիկ, ավելի շատ մարդիկ սկսեն սա ի վերջո հասկանալ, գիտակցել եւ հետեւություններ անել, իսկ հետեւությունը մեկ է, որ սրա դեմն առնել է եւ այս վիճակից դուրս գալու միակ ելքը ժողովրդի ցասումն է, ընդվզումն է, եթե մենք ուզում ենք ի վերջո քաղաքակիրթ երկիր դառնալ, այլ ոչ թե գնալով էլ ավելի խրվել ավտորիտարիզմի, բռնապետության մեջ եւ ի վերջո վերանալ որպես պետություն, դառնալով լավագույն դեպքում բանանային երկիր, վատագույն դեպքում ռուսական գուբերնիա կամ թուրքական վիլայետ։ Պարոն Գասպարյան, ուզում ասենք սահուն այդ Եվրոպայում կայացած այդ հանդիպումներից, Նիկոլ Փաշինյանի հայտարարությունից, տեսեք, ես ամեն ինչը կատարվում է այն օրը, երբ Ռեյկյավիկում կա երթական անգամ հայտարարվում, որ Ադրբեջանը 86000 քառակուսի կիլոմետր եւ Հայաստանը ճանաչում է այդ տարածքային ամբողջականությունը, հրաժարվելով Արցախից։ Հարց համար 1. Արդյոք ես ամեն ինչը պլանավորված էր, որ ամեն ինչը խլացվեր, ես հայտարարությունը, հա, ժողովրդին տանել, դա սովորական բան է, նույնիսկ դրամատ օգտագործելով սեփական ողորմ։ Արդյոք ես համար չեք բացառում սա, եւ արդյոք ես ամեն ինչը հենց տակ պահելնել այդ 5-րդ շարժության կողմից, Գառնիկ Իշագուլյանի նման, եթե կենթանին ատեղա, որ ես ամեն ինչի հիմնադիրներից մեկն է, չասեմ հիմնավորը, նա չի կարա հիմնական լինի, ծառա, բայց ես ամեն ինչից բերում եմ մի բան, որ մենք ասենք ակամա ազգով դարձել ենք այս բեմականացման մասնակից, որպեսզի չնկատենք ոնց է երկիրը հանձնվում, մասնավորապես Արցախը, հիմա այդ Արցախը հանձնվում, վաղը Հայաստանն է հանձնվելու հետևանքների դիմաց։ Մենք շատ լավ հասկանում ենք, չէ՞, թե դու խոստովանում ես, որ տարածքները ադրբեջանական են, վաղը դու ռազմատուգանքներ ես վճարելու դրանց դիմաց, կորցնելու ենք Հայաստանը։ Կարող ենք ես ակնարկել, որ պասերով, ինչպես 20 թվականի նոյեմբերից էս կոն, էս ամբողջ շարժումները, էս ամբողջ, հա, էս ներկա նախկին, էս արհեստական կռվի թողու բոյի մեջ, սա հերթական արարն է։ Կարող ենք դիտել։ Այո, սա հերթական արարն է եւ այստեղ որևէ կասկած չկա։ Ես եթե մենք ժամանակագրությունը նայենք այս մայիս ամսվա վերջի հանդիպումներին եւ փորձենք վերլուծել, թե որ հանդիպման ժամանակ ինչ է քննարկվել, ինչ հարցեր, ինչ խնդիրներ եւ ինչ արդյունքներ են արձանագրվել կամ չեն արձանագրվել, մենք կհասկանանք, ինչպես ասում են, puzzle-ը կամբողջանա եւ մենք կհասկանանք, թե իրականում ինչ է տեղի ունենում։ Ուրեմն մենք բազմիցս ասել ենք, որ 44 օրյա պատերազմը, որը դավադիր սպանդ էր իր էության մեջ եւ սանձազերծվել էր Կրեմլյան ռեժիմի կողմից, Վլադիմիր Պուտինի կողմից, նպատակ ուներ ուրեմն վերականգնել Մոսկովյան պայմանագրի ստատուս կվոն Հարավային Կովկասում, 1, ռուսական երկրորդ սապոգը Հարավային Կովկասում, առաջինը Գյումրիում, երկրորդը տեղակայել Արցախում, այսպես կոչված խաղապահների անվան տակ, եւ երրորդը վերջնականապես կլանել Հայաստանը, նվիրելով Արցախը Ադրբեջանին եւ ստանալ ցամաքային կապ իրենց թուրք եւ ադրբեջանցի եղբայրների հետ։ Հիմա, այսինքն, եւ նաեւ ստանալ Թուրքիայի եւ Ադրբեջանի բարեհաճությունը, լոյալությունը Պուտինի համար գլխավոր ուկրաինական սպասվող պատերազմի ընթացքում, բայց դա իհարկե պլանի ամբողջ մասը չէր, որովհետև մենք հասկանում ենք, չէ, որ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը դա դեռ երաշխիք չի, որ այդ ստատուս կվոն կհամարվի լեգիտիմ, եւ ռուսները, թուրքերը, ադրբեջանցիները խնդիր ունեն գետնի վրա արձանագրված հետ պատերազմյան իրողությունները ամրագրել իրավական մի որևէ փաստաթղթի տեսքով, որը նրանք կոչում են խաղաղության պայմանագիր,
Որից հետո արդեն հանգիստ շունչ կքաշեն ասելով, որ հայերը իրենք իրենց ստորագրությամբ հրաժարվում են իրենց ունեցած իրավունքներից, պահանջներից, տարածքներից եւ այլն։ Եվ հենց այն, ինչ մենք հիմա տեսնում ենք, հենց այդ նպատակն է հետապնդում, նաև իհարկե Արցախի այստեղ ինտեգրացիան Ադրբեջանի հետ, որը իրականում իրենից ներկայացնում է էթնիկ զտում, հայաթափում, զինաթափում եւ այլն։ Եվ եկեք ժամանակագրությունը վերլուծենք եւ փորձենք հասկանալ։ Մայիսի 1-ից 4-ը տեղի ունեցավ 4-օրյա բանակցություններ, տեղի ունեցան Վաշինգտոնում, եւ ինֆորմացիան խիստ կծկտուր ինֆորմացիա ենք մենք ստանում, թե ինչ հարցեր են այդտեղ քննարկվել, բայց գոնե 3 հարց մենք այնուամենայնիվ այստեղից այնտեղից իմացանք։ Առաջինը իմացանք, որ ամերիկյան կողմը պահանջում է, որպեսզի ադրբեջանական զորքերը դուրս գան այսպես կոչված Հայաստանի սուվերեն տարածքից, որ ինչու այսպես կոչված, որովհետև Հայաստանի ներկա տարածքը դա սուվերեն տարածքը չէ, դա փաստացի տարածքն է, հայկական ԽՍՀ-ի տարածքը, Հայաստանի սուվերեն տարածքը 164,000 քառակուսի կիլոմետրը, ինչևից է։ Դա առաջինը, երկրորդը, ուրեմն պահանջ կար, որպեսզի առանց որևէ նախապայմանների բացվի Բերձորի միջանցքը, եւ երրորդ հարցը, որը քննարկում են, դա զորքերի հայլային հետ քաշումը շփման գծից կամ սահմաններից, հա, եւ պատահական չի, որ Վաշինգտոնյան հանդիպումները ջղաձգություն առաջացեցին ադրբեջանցիների մոտ։ Մենք հիշում ենք, որ այդ Վաշինգտոնյան հանդիպումներից հետո եղավ Ադրբեջանի, հետո նաև Հայաստանի, թե հակառակը Հայաստանի, հետո Ադրբեջանի արտգործնախարարությունների հայտարարությունները առային, որ որևէ նշանակալից պրոգրես չկա եւ այլն եւ այլն։ Հետո նաև հայտնի դարձավ, որ Ալիևը այն ժամանակ, երբ հանդիպումները տեղի էին ունենում, ասեց, որ մենք շուտով գնալու ենք Մոսկվա, ակնարկելով սպասվող մոսկովյան հանդիպումների ժամանակ, եւ առաջի հերթին իհարկե մայիսի 9-ի շքերթը, եւ բառացիորեն մի քանի օր առաջ հայտնի ամերիկյան փորձագետ Մայքլ Ռուբինի հոդվածը եղավ, որում նա գրեց, որ պարզվում է, որ բանակցությունները Վաշինգտոնում դեռ նոր պիտի սկսվեին, երբ պետքարտուղար Բլինքենը զանգում է Ալիևին եւ պահանջում է, որպեսզի Ալիևը վերացնի անցակետը, ասելով, որ դա խոչընդոտում է բանակցային գործընթացին։ Ալիևը հրաժարվում է եւ Մայքլ Ռուբինը իր անունից խորհուրդ է տալիս Բլինքենին, ասելով, որ եթե դու ուզում ես, որ Ալիևը լուրջ վերաբերվի քո խոսքերին, ուրեմն պիտի հիշես նախագահ Ռեյգանի փորձը, երբ նա Իրանին հարվածեց, որպեսզի Իրանից ստանա ավելի խելոք կեցվածք։ Եվ դրանից հետո եղավ մայիսի 9-ի Փաշինյանի այցը Մոսկվա, Ալիևը չգնաց, հանկարծ հիշելով, որ հոր 100-ամյակն է հաջորդ օրը, կարծես միջև հետ նա դա մոռացել էր, Փաստորեն Ալիևը ծուղակի մեջ գցեց Փաշինյանին, ասելով, որ ինքն էլ է պատրաստվում մայիսի 9-ին գնալ Մոսկվա, Փաշինյանը ակնկալում էր, որ այնտեղ ինչ-որ երակող հանդիպում կլինի, ինչևից էլ կարևոր չի, այնքան կարևոր այնքան ավելի շատ այն է, որ Փաշինյանը վազեց Մոսկվա, առանձնազրույց ունեցավ, նախ ինքնին փաստը, որ ինքը վազում է Մոսկվա եւ կանգնում է այդ բռնապետների շարքում, Պուտին, Լուկաշենկո, չգիտեմ, Էմոմալի, Ռախմոն, Տոկաև եւ այլն, նա առանձնազրույց ունեցավ Պուտինի հետ եւ որևէ մանրամասություններ մեզ չհայտնեցին, թե այդ առանձնազրույցի ժամանակ ինչ է քննարկվել, բայց դատելով Բրյուսելի Շարլ Միշելի արած հայտարարությունից, ես կարող եմ ենթադրել, թե Պուտինը նրան մայիսի 9-ին ինչ հրահանգներ է տվել։ Շատերը հիմա ասում են, այ Շարլ Միշելը ասեց, որ Հայաստան, կներեք, Շարլ Միշելը իր այսպես ֆանտազիան չի, Շարլ Միշելը իր ցանկություններն ու բաները չի հայտարարում Բրյուսելում, Շարլ Միշելը ասում է այն, ինչ որ հայտարարում է Հայաստանը, նա բարձրաձայնում է պաշտոնական Երևանի կարծիքը եւ հայտարարությունը Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչման մասին, եւ ի տարբերություն Պրահայի հանդիպման, որտեղ եւս նման հայտարարություն եղավ, այս անգամ Փաշինյանը մի քայլ առաջ արեց, նշելով կոնկրետ
քանի 1000 քառակուսի կիլոմետր է Ադրբեջանի տարածքը, այսինքն հստակ ասվեց, որ Ադրբեջանի տարածքային ամբողջականություն ասելով Հայաստանը հասկանում է նաև Արցախն ու Նախիջևանը։ Եվ ես արդեն ենթադրում եմ, որ դա հենց այն հրահանգն էր, որ Փաշինյանը ստացել էր Բրյուսելում, այսինքն կգնաս Բրյուսել եւ կհայտարարես, որ ճանաչում ես Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, այսինքն այդ հայտարարությունը Փաշինյանը արեց Շարլ Միշելի շուրթերով, որևէ բան չես ստորագրի, պարզապես կլինի հայտարարություն եւ հետո այդ փաստը 5-րդ շարասյունը այստեղ կօգտագործի, որ սլակները ուղղվի դեպի Արևմուտք եւ Եվրամիություն, եւ այսօր մեզ այդ լրագրողները այդ հարցն էին տալի, որ այ ձեր Արևմուտքը, ձեր Շարլ Միշելը նման բան է հայտարարում, դրանից հետո արդեն կլինի այն, ինչ կլինի, այսինքն կլինեն մոսկովյան հանդիպումներ մայիսի 19-ին, այսինքն այսօր արտգործնախարարների ձևաչափով, եւ երեք, ընդամենը երեք նոր հայտնի դարձավ, որ պարզվում է մայիսի 25-ին պատրաստվում է արդեն երակող հանդիպում նաև երկրների ղեկավարների ձևաչափով, այսինքն Պուտին, Ալիև, Փաշինյան, եւ այստեղ կարծում եմ այն փաստը, որ այդ երակող գագաթաժողովը, գագաթաժողովի մասին այսպես հապճեպ հայտարարվեց, խոսում է նրա մասին, որ Մոսկվան արդեն կարծես ավարտում է այդ նոր մի ղազագրի նախապատրաստումը, եւ այսօր Լավրովը ասաց, որ կողմերը չափազանց մոտեցրել են իրենց դիրքորոշումները վերջնական փաստաթուղթ ծնելու համար։ Ես ենթադրում եմ, որ մայիսի 25-ին ինչ որ նոր փաստաթուղթ կծնվի, ինչ որ նոր երակողմ հայտարարություն, որտեղ արդեն Բրյուսելյան հայտարարությունը կարտացոլվի Ադրբեջանի 86900 քառակուսի կիլոմետրի վերաբերյալ, եւ դրանով արդեն Մոսկվան, Ալիևը նաեւ, Բաքուն եւ ինչու՞ չէ նաեւ Թուրքիան կկարողանան քիչ թե շատ թեթևացած շունչ քաշեն, ասելով, որ ահա խնդրեմ, կա փաստաթուղթ, որով Հայաստանը ճանաչում է Ադրբեջանը Արցախը ներառյալ։ Ինչի ինչ որ չափ, որովհետեւ այնուամենայնիվ դա միջպետական պայմանագիր չի լինի, այլ կլինի հայտարարություն, բայց դա ավելի քան ոչինչ։ Եվ ես ենթադրում եմ, որ դրանից հետո արդեն Մոսկվան, սա իմ տրամաբանական այսպես վերլուծությունն է, որ դրանից հետո արդեն Փաշինյանը իր միսիան ավարտած կլինի, եւ Փաշինյանից այլևս որևէ Մոսկվան ակնկալիքներ չի ունենա, եւ Փաշինյանը կդառնա արդեն ոչ պիտանի օգտագործված եւ նույնիսկ արդեն վտանգավոր գործիք, վտանգավոր, որովհետեւ նա շատ բան իմացող վտանգավոր վկա է, եւ նա ոչ կանխատեսելի անձ է, որը որ կարող է այնուամենայնիվ ցանկացած պահին փորձել թեքվել դեպի Արևմուտք, առավել եւս ուկրաինական ճակատի զարգացումների եւ կրեմլյան ռեժիմի խառնակ վիճակների ժամանակ, եւ դրա համար Մոսկվան կցանկանա նախաձեռնել այստեղ իշխանապողության հերթական թատրոնը, իշխանության բերելով ավելի հավատարիմ եւ կանխատեսելի գործակալի, իդեմս Ռուբեն Վարդանյանների կամ մեկ ուրիշ մարդու, որից հետո արդեն կարող են ասել, որ հարավային Կովկասում ստեղծվել է իրենց համար քիչ թե շատ ընդունելի վիճակ։ Սա է իմ կանխատեսումը, սրանով փաստորեն Մոսկվան նախաձեռնությունը վերցրեց կրկին իր ձեռը եւ փորձում է տապալել Արևմուտքի գործընթացը, իսկ ես ձեզ հիշեցնեմ, որ Արևմուտքի գործընթացը պիտի ավարտվեր հունիսի 1-ին Քիշնևում կայանալիք Եվրոպայի այդ միջոցառմանը, քաղաքական համայնքի ինչ որ հավաքա, որտեղ որ եւս երկրների ղեկավարները պիտի ներկա լինեն, եւ Արևմուտքը ակնկալում էր, որ հունիսի 1-ին ուրեմն հարաբերությունների կարգավորման համաձայնագիր պիտի ստորագրվի Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Ես կարծում եմ, որ սա է, որ Մոսկվային ստիպեց շտապել, նաև այն հանգամանքը, որ Ուկրաինայի ճակատում զարգացումները օր-օրի արագանում են,
Հերուչի այն օրը, երբ ուկրաինական հարձակման երրորդ վճռական փուլը ցամաքային ճեղքման փուլը կսկսվի, որից հետո արդեն կարող է Կրեմլում այնպիսի զարգացումներ լինեն, որ Կրեմլը ժամանակ եւ տրամադրություն չունենա զբաղվելու համար հարավային Կովկասում։ Պարոն Գասպարյան, տեսեք, ես ինձ համար հասկանալի չի արևմուտքի ցանկացած բանակցություն Նիկոլ Փաշինյանի հետ, ասեմ ինչու, հա։ Կարծում եմ, կամ ուժ պետք է լինել, կամ չգիտեմ ուրիշ ոնց կարելա դիվանագիտորեն ձևակերպել, ինչ պետք է լինել, ոչ նկատել, որ Նիկոլ Փաշինյանը լեգիտիմ չի, որ Նիկոլ Փաշինյանը արդեն Հայաստանում խախտել է սահմանադրությունը, այսինքն նա ցանկացած գործողություն անօրինական է, ի սկզբանե, default, հա, որ վաղը, եթե այս հաջողվի Հայաստանում ունենալ ժողովրդավարական պետություն, Նիկոլ Փաշինյանը առաջի բանը որ լինելու է, Նիկոլ Փաշինյանը կանելու է դատարանի առաջ։ Եվ իսկ ցանկացած հայտարարություն ստորագրությունը դառնալու է առ ոչինչ։ Ես կարծում եմ, կամ Շառլ Միշելը սա չի հասկանում, կամ էլ ուղղակի բան է տալիս իրան, որ ինքը չի հասկանում, կամ սա էական չի։ Բայց Հայաստանում, եթե արևմուտքը հետաքրքրված է, որ Հայաստանը դառնա ժողովրդավարական երկիր, առնվազն դա գոնե հայտարարում ասենք, նույնիսկ Նենսի Պելոսիի հա շուրթերով, նշանակում է ժողովրդական վարական երկիր վաղը դատելու է Նիկոլին, ու այսօրվա ցանկացած հայտարարություն ստորագրություն ինքը դառնալու է առ ոչինչ։ Արևմուտքը չի ճանաչում նոյեմբերինի հայտարարությունը, արևմուտքը նշանակում է չի կարող ճանաչել ոչ մի հայտարարություն Նիկոլ Փաշինյանի կողմից, ոչ Հայաստանի տարածքային ամբողջականության, ոչ Ադրբեջանի տարածքային ամբողջականության, ոչ մի բանի, այն բանից հետո, որ Նիկոլ Փաշինյանը մայիսին կանգնում է Պուտինի կողքը, ինձ կարող եք բացատրել, սա ցինիկության թե անգրագիտության նշան է, ես Եվրոպայի մասին եմ խոսում, որովհետև մեզ լսողները կարող զարմանան, որ ես ոնց է, մարդիկ, որոնք հույսեր են կապում արևմուտքի հետ, այս գործողությունը համարում են ցինիզմ, այո, ես համարում եմ ցինիզմ, որովհետև այո, ես համար անընդունելի եմ, կրկնակի ստանդարտներ ես չեմ ընդունում, եթե ես իմ ապագան կապում եմ ժողովրդավարական արժեքների հետ, դա չի նշանակում, որ ես կարող եմ արդեն ասել ամեն ինչ ինչ որտեղ կատարվում է, սխալի առաջի բարձրացնողը ես պետք է լինեմ, պարոնակ եվրոպացիներ, եթե դուք հիմա ընդունում եք լեգիտիմ հայտարարությունները Նիկոլ Փաշինյանի կողմից, նշանակում է դուք ընդունում եք, որ կարելի է լինել հանցագործ սեփական երկրի մեջ ու հայտարարություններ անել, մի հատ ճշտ բան արել, կողնորոշվեք, որն է ձեր նպատակ ունենալ ժողովրդավարական Հայաստան, թե ուղղակի ժամանակավորապես լղոզել են խնդիրները, որոնք կան։ Խնդրեմ, պարոն Գասպարյան։ Ցանկացած երկիր առաջնորդվում է իր շահերով, և դա կոչվում է ռեալ պոլիտիկ, և մենք կարող ենք դա նաև անվանել ցինիզմ, որովհետև այո, որոշ դեպքերում երկրի շահերը պահանջում են, ռեալ պոլիտիկը պահանջում է ցինիզմի դրսևորումներ, երբ դու ստիպված իքո շահերից ելնելով համագործակցում ես այս կամ այն բռնապետի հետ, դա եղել է եւ արևմուտքի դեպքում, եւ նույն Ռուսաստանն է դա արել եւ այլն։ Կներեք պարոն Գասպարյան, բայց ես ուզում եմ այդ նույն մարդկանց հիշեցնել, որ վաղը իրանք ստիպված են լինելու հաշտվել են հանգամանքի հետ նորից, որ այսօր մենք իրանք զգուշացում ենք, որ Նիկոլ Փաշինյանը լեգիտիմ չի, հանցագործ է, հետո իրանք ստիպված են լինելու հաշտվել այդ փաստի հետ, ասենք, հա, գիտեք, մեզ ասել էին, մենք ցինիկաբար ռեալ պոլիտիկ օգտագործեցին, չնկատեցիք այն հանգամանքը, ոնց որ հիմա Գերմանիայի կանսլերն ասում 14 թվականին մենք սխալացինք, ոչ չնկատեցինք Ուկրաինայի բանը, զավթումը Պուտինի կողմից, մենք թույլ տվեցինք, որ Պուտինը դառնա Պուտին, այսօր թույլ են տալի, որ Ալիևը դառնա Ալիև։ Այո, հենց նույն կերպով այդ նույն արևմուտքը վաղը շատ սառնասրտորեն ասի, որ մենք այո ժամանակին աշխատում ենք Նիկոլ Փաշինյանի հետ, բայց հետո պարզվեց, որ Նիկոլ Փաշինյանը ես ասում եմ կներեք արևմուտքը չի կարելի այսքան ցինիկներն են, որովհետև ես էստեղ նաև եկեք հաշվի առնենք մի փաստ, որ այո, դուք ճիշտ եք ասում, որ Փաշինյանը խախտում է սահմանադրությունը, խախտում է օրենքը, Արցախի եւ Հայաստանի վերամիավորումը ամրագրված է համատեղ ազգային ժողովների նիստի որոշմամբ, ամրագրված է անկախության հռչակագրով եւ սահմանադրությամբ, բայց չէ՞ որ սահմանադրության երաշխավորը երկրի սուվերենն է հայ ժողովուրդը, եւ արևմուտքը հիմա տեսնում է մի փաստ, որի հետ ինքը պարզապես
չի կարող հաշվի չնստել, դա այն է, որ հայ ժողովուրդը 2021 թվականին ընտրել է Նիկոլ Փաշինյանին։ Հիմա կարող ենք երկար խոսել, որ եղել են կեղծիքներ թե ինչ, բայց արևմուտքը երկար։ Ես ավելի քան համոզված եմ, որ արևմուտքը արդեն իր որոշումը Նիկոլ Փաշինյան անձի հանդեպ կայացրել է, և ես հիմքեր ունեմ այդպես կարծելու, դատելով արևմուտքի վերջին հայտարարություններից և վերաբերմունքից առ Փաշինյան։ Դա վերաբերվում է և սանկցիաների շրջանցման հարցում Հայաստանի ցուցաբերած օգնությանը, հիշենք Գերմանիայի այցի ժամանակ լրագրողների հարցերը, բազմաթիվ ամերիկյան թերթերի հրապարակումները, Wall Street Journal, New York Times, այդ փաստի արդիվ, արդեն այսօր հայտնի դարձավ, որ մեծ յոթնյակի պատժամիջոցների տակ են հայտնվել նաև հայաստանյան ձեռնարկություններ, բրիտանական Economist թերթը Հայաստանը ներառել էր Putin's Pals, Պուտինի ընկերները երկրների սանդղակում դնելով պատվավոր չակերտավոր երկրորդ տեղը Բելարուսից հետո, և բոլորովին վերջերս կոկայինի այս հայտնի դեպքը ևս պատահական չի, և այստեղ ես տեսնում եմ խուճապի նշան մեր իշխանությունների կողմից, որովհետև նրանք կարծես անակնկալի եկան, որովհետև մայիսի 13-ին եղավ իտալական ոստիկանության հայտարարությունը արգրավված 3 տոննա կոկայինի մասին, որը պիտի գար Հայաստան ընդհանուր արժողությամբ մոտ 1 միլիարդ դոլար, 800 քանի եվրո, դրանից ընդամենը միայն 5 օր հետո, այսինքն 3 ԱԱՑ-ն տեղեկություն է տալիս, որ պարզվում է, որ մի քանի օր է արդեն 1 տոննա ԱԱՑ-ն արգրավել է ներմուծված կոկային։ Նախ հիշեցնեմ, որ ներմուծվում է օրինական ճանապարով որևէ ապրանք, իսկ կոկայինը չի կարող ներմուծվել, կոկայինը մաքսանենք ճանապարով մտնում է երկիր և արգրավում է, և նույն օրը, նույն պահին պիտի ԱԱՑ-ն դա հայտարարեր, այլ ոչ թե դա աներ մի քանի օր անց իտալական ոստիկանության հայտարարությունից հետո։ Սա խոսում է նրա մասին, որ սրանք անակնկալի են եկել, 800 միլիոնանոց կոկայինը չի կարող մտնել երկիր առանց բարձրաստիճան պաշտոնյաների իմացության, և սա է այն փաստը, որ ինձ թույլ է տալիս ասել, որ Փաշինյանի հանդեպ արևմուտքը արդեն ունի որոշում։ Ես հիշեցնեմ ձեզ Փաշինյանի ելույթը Ռեյկյավիկում բոլորովին վերջերս, Եվրոպական խորհրդի այդ գագաթաժողովի ժամանակ, մի քանի րոպեանոց ելույթում, ինչ ասեմ, ֆանտաստիկ ցնորամտության master class տվեց մեր վարչապետը, երկու բան ասելով, ուրեմն ցնորամտություն և բարբաջանք համար մեկ, Փաշինյանը հայտարարեց, որ պարզվում է, որ Ալիևը սանձազերծել է 44-օրյա պատերազմը, որ Փաշինյանին հեռացնի իշխանությունից, և բարբաջանք համար երկուս, որ եթե 21 թվականի ընտրություններին Փաշինյանը չհաղթեր, այսօր Հայաստանը չէր լինի։ Կարծեմ Լյուդովիկոս 14-ն է ասել, չէ, որ Ֆրանսիա պետությունը դա ես եմ։ Հիմա դա ասում է Նիկոլ Փաշինյանը, և սա խուճապի, հուսահատության, հուսալքության նշան է, նա իրեն նույնացնում է Հայաստանի հետ, և արևմուտքին ասում է, եթե դուք ինձ զոհաբերեք Մոսկվային, դուք կկործնեք Հայաստանը, որովհետև եթե չկա Փաշինյան, չկա Հայաստան։ Սա խուճապի նշան է, և սա միայն մեկ բանի մասին է խոսում, որ Փաշինյանը լավ է հասկանում, որ իր ապագան մեղմ ասած մշուշոտ է, որովհետև իրենից հրաժարվելու որոշումը կայացված է այլևս և արևմուտքում, և Մոսկվայում, և հայ ժողովրդի կողմից, որը արդեն որոշում ունի իր ներսում, մենք դա տեսնում ենք մեր հանդիպումների ընթացքում ժողովրդի կեցվածքից, որ ժողովուրդը արդեն համբերությունը հատել է, բոլոր նրանք, ովքեր ձայն են տվել Նիկոլ Փաշինյանին, խիստ զղջում են և պատրաստ են իրենց սխալը ուղղել, Փաշինյանի ռեյտինգը
նույնիսկ գելապի ոչ այնքան անաչար բանի կողմից, այդ հետազոտական կենտրոնի կողմից հարցումները ցույց է տալիս 13%, սա խայտառակ ռեյտինգ է, այնպես որ եկեք սպասենք, ես կարծում եմ, որ մոտակա շաբաթները այս առումով ճռորոշ են լինում, մանավանդ ինձ թվում է, որ շատ արագ վիճակը կփոխվի հունիսի 1-ից հետո։ Իդեպ հունիսի 1-ը Փաշինյանի ծնունդն է, եւ ես տպավորություն կանխազգացում ունեմ, որ սա լինելու է իր կյանքի ամենատխուր ծնունդը։ Աստված վերջինն է լինի։ Պարոն Գասպարյան, ես հասկանում դուք կուսակցություն եք ներկայացնում շարժում, դուք քաղաքական գործիչ եք եւ ունեք որոշակի տերմինոլոգիայի եւ ընդհանրապես վերաբերմունքի միջոցով սահմանափակում, բայց քանի որ ես ազատ մարդ եմ, ես իրավունք ունեմ անկաշկան առանցաշվի առնելու, հա, հետևանքները պարզ ասել, արգելի արևմուտք։ Որ ասում ենք արևմտյան արժեքներ, ժողովրդավարություն, դա մի բան է, որի հիմնադիրներից մեկը մենք ենք, հա, ժողովուրդը։ Մենք որ ուզում ենք լինել այդ ամեն ինչի մասը, դրանից է, որ մենք գաղութացված ենք եւ զրկված ենք այդ հնարավորությունից։ Բայց նանից չի, որ մենք դա մեր համար մի հատ հերանը, ինչո՞ս էնց մի բան է, որի մենք պետք է հասնենք։ Մենք ուղղակի զրկված ենք դրանից, մի պարզ պատճառը, որ մենք գաղութացված ենք, մենք օկուպացված ենք մեր տարածքը։ Ուզում ասենք, որ մենք ասում ենք արևմտյան արժեքներ, դա այսօր լավա, որ Եվրոպայում դա կա, բայց մենք դրա կլողնենք։ Այն հանգամանքը, որ ես ու իմ նման մարդիկ հույսեր ենք ապում ձեր հետ, դրանից է, որ ուզում ենք հավատանք, որ դուք հրաժարվել եք այն կրկնակի ստանդարտներից, որի արդյունքում ունեցեք ուկրաինական պատերազմ, որի ցավը, որի ծախսերը, որի զրկանքները կրում եք նաև դուք։ Ես ամենայն բաց եւ պատասխանատվությամբ եմ ասում, եթե դուք շարունակեք հանկարծ վերադառնաք ձեր կրկնակի ստանդարտներին, ոնց որ 14 թվականին ունեցաք ուկրաինայի պատահային դեպքում, դուք ոչ միայն վնասելու եք ամբողջ հայ ժողովրդին, դուք հնարավորություն եք տալու Ռուսաստանի 5-րդ շարժանը եւ ընդհանրապես այդ քաղցկեղային համակարգին ակտիվանալ եւ կլանել Հայաստանը։ Ձեր նահանջը ժողովրդական սկզբունքներից սնելու է քաղցկեղային ուռուցքը Հայաստանում։ Ու դուք ոչ միայն կորցնելու եք Հայաստանը, որպես ժողովրդավարության համակարգի հիմնադիր։ Հիմնադիր, այո, որը զրկված է այսօր դանդաղ։ Դուք նաև կորցնելու եք իմ նման մարդկանց, ազատ մտածող մարդկանց, համակարգն ու հույսերը, որոնք ապում են այդ համակարգ կրող արևմուտքի հետ։ Ես սա կուզեք ընդունեք որպես սպառնալիք, սա կուզեք ընդունեք որպես խիստ նկատողություն։ Մեր նման ժողովրդի համար եւ մեր նման մարդկանց համար անընդունելի է ցանկացած հետքայլ, ցանկացած հետքայլ ժողովրդական սկզբունքներից։ Եթե դուք ձեր համար Նիկոլ Փաշինյանը ձեք սեղմելի է, ռուկապաժատնի է, ուրեմն կարա նույն ձեւ ռուկապաժատնի լինի նաեւ Պուտինը, որովհետեւ դուք սեղմում եք այն մարդու ձեռքը, որը սեղմում է Պուտինի։ Դուք սեղմում եք այն մարդու ձեռը, որ իր երկրի մեջ խախտում է սեփական երկրի սահմանադրությունը, օրենքները, անկախ նաեւ 21 թվականին ընդդվելա թե չի ընդդվել։ Այսօր կարա նա ընդդվի, վաղը դառնա անցագործ։ Դա ոչինչ չի նշանակում։ Իմ ընդհանրապես զգուշացում, կոչ, հիշեցում ձեզ, պարոնակ արևմուտքի գործընկերներ, դուք կկործնեք իմ եւ իմ ժողովրդի համակրանքն ու այն չափանիշը, որ ձեզ նայում է որպես այդ արժեքները կկարողներ։ Ձեզ կասեն ուղակի հայ ժողովուրդը սիրում է իրեր միացանուններ կոչելով, մենք էլ չենք հրաժարվում դրանից։ Սա իմ հայտարարությունն է որպես ազատ մարդ, խնդրեմ, եթե դուք ավելացնելու բան ունեք, ավելացեք ու մենք իստանում եզրափակենք։ Ավելացնելու բանը այն է, որ արևմուտքը ունի իր շահերը մեր տարածաշրջանում, արևմուտքը ունի որոշում, որ Ռուսաստան այլևս ազդեցության գոտիներ չի ունենա, եւ այնինչ հիմա մենք տեսնում ենք Պուտինյան ռեժիմի ակտիվացումը, կտրուկ ակտիվացումը Հայաստանում եւ Վրաստանում, հիշեցնեմ, որ այսօր առաջի թռիչքները տեղի ունեցան, ուղիղ թռիչքները Մոսկվա-Թբիլիսի եւ այնտեղ ընդդիմությունը եւս խիստ դժգոհ է այդ փաստի առնչությամբ, խոսում են միայն մեկ բանի մասին։ Ես որպես բժիշկ մի այսպիսի օրինաչափություն ձեզ ասեմ, սովորաբար ծանր եւ դատապարտված հիվանդը մահվանից մի քանի ժամ առաջ կտրուկ լավացում է ապրում, կտրուկ լավացում, գիտակցությունը պարզվում է, ինքը միանգամից աչքերը բացում է, ասում է, վայ, ես ինչ լավ եմ, բոլորը ուրախանում են, ասում են, վերջ, ամեն ինչ վերջացավ, հիմա հիվանդը կլավանա, մի քանի ժամ հետո հիվանդը կտրուկ վատանում եւ մահանում է։ Սա է ինչ տեղի ունենում Պուտինյան ռեժիմի հետ հիմա,
Sa verchi katruk lavatsumne arten mahvanits arach. Yes aveli kan vstahem vor motaka shaphatneri intatskum meng tesnelu enk Putinian regimi krakha arants voreve chapazantsutyan pem sa asum pluzvelu e ukrainakan chakata yev meng tesnelu enk potorkailits yev pluznum potorkailits zargatsumner yev pluzum Kremli nersum. Եվ սա է, որ նրանց հիմա ստիպում է շտապել և հասկանալով, որ վիճակը օրհասական է, փորձել գոնե ինչ-որ հաջողություն գրանցել Հայաստանում, Վրաստանում և այլն։ Եվ սա է, որ այսպես ոգևորում է նաև 5-րդ Շարասյանը և Պուտինի խամաճիկներին այստեղ Հայաստանում, թող նրանք երկար ճուրախանան, որտեղ այդ ուրախությունը երկար չի տևելու։ Ինչ վերաբերում է Արևմուտքին, ես վստահ եմ, որ Արևմուտքը ի տարբերություն Պուտինի, որը պլան B չուներ Ucraina մտնելուց եւ հիմա խիստ զղջում է որ չուներ պլան B, որովհետեւ երբ որ պլան B չես ունենում, հետո արդեն ոչ կարող ես հաղթել, ոչ կարող ես պարտվել եւ ստիպված գնում ես միջև վերջ մտնելով ցուկցվանգի մեջ։ Արևմուտքը ունի պլան B եւ կյանքն է ստիպելու Արևմուտքին եւ Վրաստանում եւ Հայաստանում անցնել պլան B-ի, որովհետև Արևմուտքը պարզ է, որ չի հրաժարվի երբեք իր ռազմավարական շահերից մեր տարածաշրջանում, Արևմուտքը պլան B-ի չի անցնի հայ ժողովրդի սիրուն աչքերի համար կամ բևերի սիրուն աչքերի համար, այլ իր շահերից ելնելով առաջի հերթին։ Բայց ես չէի ուզի մենք այստեղ երկար խոսանք Արևմուտքի մասին, Արևմուտքին եկեք դասեր չտանք, թող Արևմուտքը ինքը որոշի իր անելիքը։ Մեր խնդիրը մեր ժողովուրդն է, որի հետ մենք պիտի աշխատենք, մեր ժողովրդի գիտակից հատվածը, որը ի դեպ արթնանում է, որը պորտկալու եզրին է կանգնած, մենք դա տեսնում ենք ամեն օր, և մենք գիտենք, որ շուտով մոտենալու է այն պատմական պահը, երբ մենք մեր քայլը անելու ենք, մեր ժողովուրդը իր քայլը անելու է, ժողովուրդն է որոշողը Արցախի ապագան, ժողովուրդն է որոշողը Հայաստանի ապագան, ոչ մի Նիկոլ Փաշինյան իզորու չէ որևէ փաստաթղթով որոշել սահմաններ տարածքների ապագան եւ այլն։ Դա կարող է անել միայն ու միայն հայ ժողովուրդը, իսկ երբ որ հայ ժողովուրդը իր խոսքը ասի, ամբողջ աշխարհը ստիպված կլինի հաշվի նստել հայ ժողովրդի կարծիքի հետ։ Սա միանշան։ Ես մենակ մի եզրափակիչ խոսք ասեմ, մենակ մի անով, մենք իրավունք ունենք տեսնելու, մենք իրավունք չունենք թելադրելու իրանց շահերը բնականաբար, բայց մենք իրավունք ունենք ասելու, որ մենք տեսնում ենք, մենք հետևում ենք ու մենք մեր գնահատականներն ունենք, ու մենք չենք հանդուրժում կեղծիկ կրկնակի ստանդարտներ, նույնիսկ եթե դա ալվելու է ձեր շահերից, եթե ձեր շահերից բխումը այսօր խոսել մի բան, վաղը խոսել մի բան, դա ձեր խնդիրն է, բայց դա չի նշանակում, որ մենք իրավունք ունենք դա տեսնելու ու մատնացույց անել։ Շնորհակալություն, պարոն Գասպարյան։ Ձեզ եմ շնորհակալ։ Լավ մնացեք։ Ստեսություն։ Հաջողություն։